Այսօր սրտի մեծ ցավով ենք հետևում Մոսկվայում տեղի ունենալիքին։ Եվ ստապության եւ զգոնության կոչով է, որ պիտի հանդես գանք այսօր։ Մեր սիրելի հայորդիներին, որոնց մեջ շատ պանցալի զավակներ, մտերիմ ընկերներ, բոլոր արձագանքել են եւ բոլորի մոտ շատ մեծ սրտնեղություն կա։ Հիշում եք, ասել եմ ձեզ, քնած մարդուն կացնահարողի հետ շատ զգուշ պիտի լինենք։ Այս պահին մեր հայ ժողովուրդը երևացող եւ չերևացող թշնամու հարձակումների մեջ է։ Սիրելի հայեր, այս պահին մեծ սադրանք է, բորենու սադրանք Մոսկվայում։ Կոչ եմ անում Մոսկվայում մեր տաքարյուն երիտասարդներին, որ այդ մեծ սադրանքին չտրվեն, չտրվեն այդ կեղտոտ խաղին, որովհետև վախեցող քնած մարդու կացնահարող մարդու հետ շատ զգուշ պիտի վարվել։ Խնդրում եմ ձեզ, թողեք վրեժխնդրության ոգին եւ վստահեք Ռուսաստանի դաշնության, զինված ուժերին, ներքին զորքերին եւ կարգ ու կանոնը պատասխանատվություն ստանձնած բոլոր ուժային կառույցներին, որովհետեւ շատ կարևոր ու դժվարին ժամանակներ են հիմա։ Խնդրում եմ, որպեսզի կարողանաք զերծ մնալ որևէ անձնական դրսևորումից, այս կատարվածը անձնական չէ, խնդրում եմ անձնապես ամեն մեկը ձեր վրա չվերցնեք։ Ինչու՞, Արմյանսկի դոմ խանութի մեր շատ սիրելի բարեկամներին, մեր Արուսին, ամուսնուն մաղթում եմ քաջություն, մաղթում եմ տոկունություն մեր լավ ընկերներին եւ ձեզ բոլորիդ խնդրում, որպեսզի կարողանաք զերծ մնալ այս վտանգավոր սադրանքից, որովհետև այն խաղաղությունը, որ կա Ռուսաստանի դաշնությունում, այն ներքին խաղաղությունը, որ կա, դա մենք չգիտենք, որ ուժերի դրդումով է, որ ցանկություն կա խախտելու, եւ մենք այդ վտանգավոր կրակին պիտի վարելանյութ չլցնենք։ Խնդրում եմ ձեզ եւ պահանջում, որ տարածեք այս լուրը, որովհետեւ սահմանը այստեղ է, սահմանը այդտեղ չտեղափոխեք, խնդրում եմ ձեզ։ Թողեք իրավապահները իրենք իրենց գործը գիտեն եւ կզբաղվեն եւ համապատասխան որոշումներ կկայացնեն եւ համապատասխան լուծումներ կտան։ Այժմ եկել է պահը նորից ու նորից հիշեցնելու մեզ բոլորիս Սուրբ Ավետարանի խոսքը։ Մեր Տերը պատվիրեց եւ ասաց. «Մի սպանիր, մի սպանիր որևէ մեկին չարամտությունից դրդվելով, մի սպանիր որևէ մեկին քո անձնական խնդիրները լուծելով»։ Ընդհակառակը, երբ որ մեկը քո անձին վնասում է, այդիդ խփում է մյուս այդը դեմ դուր։ Այս խոսքերը վերաբերվում են անձնական թշնամուն։ Միշտ ասել եմ եւ ասում եմ, անձնական թշնամուն պետ չի համեմատել հայրենիքի թշնամու հետ։ Մենք երբեք ու երբեք նույն կերպ չենք վարվում հայրենիքի թշնամու հետ։ Հայրենիքի թշնամուն մենք խփում ենք։ Սա է ճշմարտությունը, որովհետև
երբ որ հռոմեացի զինվորը Հիսուս Քրիստոսին խաչը հանելու ժամանակ դեռևս Պիլատոսի տանը հարվածեց մեր տիրոջ այտին, մեր տերը չասեց, մյուս այտիս էլ խփիր, մեր տերը ասեց, ինչու ես խփում, եթե սխալ բան եմ արել, ասա, ինչու ես խփում ինձ. Վախեցող բորենիները այդպես են, ծածուկ կան խփեն ու աղջկա նման, աղջկական պահվածքով, թող ներեն ինձ մեր աղջիկները, իրանց մի հատ բառ կա, չեմ ուզում օգտագործել. Եվ թողնեն հեռանան։ Ունենք նաև հոգևոր պատերազմ։ Հետևում եմ սոցցանցերում և տեսնում, որ շատ վտանգավոր մարդիկ իրենց քրիստոնյա կոչող դուքյաններ, քահանաների հեղինակությունը օգտագործելով ինչ-որ նյութեր են տարածում, զերծ մնացեք այդ նյութերին վստահելուց, որովհետև այդ մարդիկ չարափառության նպատակով հոգևորսություն են անում։ Մասնավորաբար խոսքս վերաբերվում է Վահե Պետրոսյան կոչվող անձին։ Իմ անձին անձամբ վիրավորանք չեմ նկատում, բայց եկեղեցու զավակների հոգևորսությունը արգահատելի է և մերժելի, և թող որևէ մեկը չփորձի հայ առաքելական Սուրբ եկեղեցու քահանայի հեղինակության ներքո լայքեր հավաքելով իրեն համար Facebook-յան հարմարավետ միջավայր ստեղծի։ Այդպես չի լինելու, որևէ մեկի փոխանցեք, տարածեք, որպեսզի բոլորը լսեն և իմանան։ Եկեղեցու թշնամիները շատ վտանգավոր թշնամիներ են, որովհետև իրենք ծածուկ են գործում, անտեսանելի, մարդագողեր, հոգևորստեր։ Մեր ժողովուրդը պիտի իմանա և շատ ուշադրությամբ քննի բոլոր այն նյութերին, որ դրվում է համացանցում։ Խաղաղության կոչ եմ անում սահմանից, սահմանագոտում ամեն ինչ խաղաղ է և խնդրում եմ սահմանը այստեղից չտեղափոխեք որևէ տեղ։ Հոգևոր և մարմնավոր այս պատերազմում մեր ժողովուրդը միասնության, իրական անհրաժեշտության առաջ է կանգնած։ Փառք Աստծուն ամեն ինչի համար, չմտահոգվեք, Աստված մեզ պահապան է, մենք Աստծու ժողովուրդն ենք, լույսի որդիներ, այն լույսի, որ ծնվեց լույսից և մարդացավ Սուրբ լույս Մարիամից, մարմին առավ, շրջեց մեզ նման երկրի վրա և իր Սուրբ արյունով գնեց մեզ մեղքի ապականիչ և կործանիչ մահվան ճիրաններից, որին փառք հավիտյաններս հավիտյանից ամեն։ Խաղաղություն բոլորի սրտերին, Աստված մեզ պահապան, անվախ երեք։